Ուրեմն եթե Նիկոլ Փաշինյանը, քանի որ ինքը անհավատ անհայրենիք մեկն է, ենթադրում եմ իր Աստված ու կրոնը աթոռն է։ Վարչապետի աթոռը, որի վրա վերընկած է։ Եթե ինքը չխորշի ամեն միջոցով վերարտադրվելուց 2026-ին, ոնց որ թե գնում է այդ ճանապարհով, 2027-28 թվականներին այնպիսի մի ցնցումնալի սցենարով է հեռացվելու իշխանությունից, որ մեծ խնդիրներ է ստեղծելու թե երկրի, թե իր անվտանգության համար։ Ինքը չի հասկանում ինչի հետ է խաղում։ Ինքը խաղում է կրակի հետ։ Հայ ժողովուրդը պետք է այդ ընտանիքին, ինքնասիրահարված ընտանիքին շատ ուղիղ ասել։ Հայ ժողովուրդը ձեզանից զզվում է։ Եթե մանիպուլյացիաներով, բռնությամբ, ծեծով, ջարդով, բանտով, ինչ-որ ձևով վերարտադրվեք, դա անելու եք ձեր անվտանգության հաշվին։